Փետրվարի 13-ին ժամը 5:30-ից սկսած Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել ներքին հանդի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ հայկական կողմը նախնական տվյալներով 2 զոհ և վիրավորներ ունի։ Ներքին հանդի վարչական շրջանի ղեկավար Խաչատուր Բաղդասարյանը Ֆակտոր TV-ի հետ զրույցում նշել է, որ այս պահին գյուղում հանգիստ է կրակոցները շուրջ 2 ժամ է դադարել են։ Գիշերը 3-ից 4-ի կողմերն են լսվել կրակոցները, մի 2 ժամ տևել է, հավելել է նա։ Հարցին արդյոք վիրավորներն ու զոհերը գյուղից են, Բաղդասարյանը բացասական պատասխան է տվել՝ զինծառայողներ են։ Ադրբեջանական սադրանքի հետևանքով շենք շինությունների կրած վնասների մասին հարցին էլ ներքին հանդի ղեկավարը պատասխանել է. Այս պահին բնակիչներից նման ահազանգեր չեն ստացել։ Բաքուն արձագանքել է Նիկոլ Փաշինյանին, հայտարելով, թե Երևանը ոչ թե խոսքով, այլ գործնականում պետք է նպաստի խաղաղ գործընթացին։ Փաշինյանը բրիտանական Տելեգրաֆին տված հարցազրույցում ասել էր, քանի դեռ Ադրբեջանը չի հայտարարել, մասնավորապես Սոչի և Պրահայի հայտարարությունից իր ստորագրությունը հետ վերցնելու մասին, ուրեմն շատ հստակ է, որ Հայաստանն ու Ադրբեջանը միմյանց տարածքային ամբողջականությունները ճանաչում են 1991 թվականի Ալմատայի հռչակագրի հիման վրա, և ցանկացած հայտարարություն, որը հակասում է այս տրամաբանությանը, ապօրինի է։ Արձագանքելով Փաշինյանին, Բաքուն ընդգծել է, թե չնայած հայկական կողմը Պրահայում, Սոչիում և հետագայում էլ հայտարել է, որ ճանաչում է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, սակայն դեռ շարունակում է միջազգային կազմակերպություններում ու դատարաններում պահանջներ ներկայացնել Ադրբեջանի ինքնիշխանության ու տարածքային ամբողջականության դեմ։ Պաշտոնական Բաքուն ընդունում է, որ Հայաստանի ինքնիշխան տարածքի Սյունիքի մարզի ներքին հանդի հատվածում հայկական դիրքերի ուղղությամբ հերթական ագրեսիան է իրականացրել։ Մասնավորապես Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայությունը հայտարարությամբ է հանդես եկել, նշելով, թե հատուցում գործողություն է իրականացրել ի պատասխան փետրվարի 12-ին սահմանին հայկական կողմից իրականացված սադրանքի։ Հիշեցնենք, ադրբեջանական կողմը երեկ հայտարարել էր, թե Հայաստանի զինված ուժերը կրակ են բացել Զանգելանի շրջանի դիրքերի ուղղությամբ։ Պաշտոնական Բաքուն նաև հաղորդել էր զինծառայողի վիրավորվելու մասին։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը նաև հաղորդել էր, թե փետրվարի 12-ին հայկական զինված ուժերի ստորաբաժանումները Տավուշի մարզի Չինարի գյուղ բնակավայրի դիրքերից կրակ են բացել ադրբեջանական բանակի դիրքերի ուղությամբ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը հերքել է այս տեղեկությունը, նշելով, որ հաղորդագրությունը չի համապատասխանում իրականությանը։ Հայաստանի արտգործնախարարության կայքից հեռացվել է Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր բաժինը, որը ներառված էր արտաքին քաղաքականություն բաժնում։ Համապատասխան հղման պանսելիս պարզ է դառնում, որ տվյալ էջը գոյություն չունի ինչպես հայերեն, այնպես էլ ռուսերեն, անգլերեն և ֆրանսերեն թարգմանությամբ։ Օրեր առաջ Ադրբեջանի նախագահի ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը հայտարարել էր, թե Հայաստանի անկախության հռչակագրից բացի Բաքվի համար վիճահարույց է նաև Հայաստանի արտգործնախարարության պաշտոնական կայքը, քանի որ այնտեղ նշված է Արցախը պատմական Հայաստանի անբաժանելի մասն է։ Վաշինգտոնն աջակցում է Հայաստանի և Ադրբեջանի միջև երկխոսության շարունակմանը, հայտարել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Մենք հավատում ենք, որ դա լավագույն միջոցն է հակամարտությունը կայուն ավարտին հասցնելու համար, և մենք կշարունակենք հետամուտ լինել դրան, հավելել է նա։ Հանցած տարեվերջին Բաքու այցից հետո ԱՄՆ պետքարտուղարի օգնական Ջեյմս Օբրայանն ասել էր, թե պետքարտուղար Անթոնի Բլինքենն ակնկալում է շուտով Վաշինգտոնում հյուրընկալել Հայաստանի և Ադրբեջանի արտգործնախարարներին խաղաղ բանակցությունների համար, սակայն կարճ ժամանակ անց երկու կողմերն էլ նշեցին, որ Վաշինգտոնում արտգործնախարարների հանդիպման պայմանավորվածություն չկա։ Բաքուն մերժում է բանակցությունների համար Վաշինգտոնյան հարթակը։ Ռազմական դրությունն ու համընդհանուր մոբիլիզացիան Ուկրաինայում երկարաձգվել են ևս 90 օրով, մինչև մայիսի 13-ը։ Վլադիմիր Զելենսկին ստորագրել է Գերագույն Ռադայի ընդունած օրենքները։ Ուկրաինայում ռազմական դրություն և ընդհանուր մոբիլիզացիա հայտարարվել է 2022 թվականի փետրվարի 24-ին։ Այդ ժամանակից ի վեր դրանք երկարաձգելու մասին որոշում ընդունվում է 10-րդ անգամ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ Իսրայելի ռազմական գործողությունը Գազայի հատվածի Ռաֆահ քաղաքում չպետք է շարունակվի, առանց այնտեղ ապաստանած ավելի քան 1 միլիոն մարդու անվտանգությունը երաշխավորելու։ Գազայի հատվածի 2.300.000 բնակչության կեսից ավելին այժմ Եգիպտոսի հետ սահմանին գտնվող Ռաֆահ քաղաքում է, որտեղ մինչ պատերազմի մեկնարկը ընդամենը 250.000 մարդ էր ապրում։ Բայդենը շեշտել է, որ այդ մարդկանց հարկավոր է պաշտպանել։ «Մենք դեմ ենք Գազայից Պաղեստինցիների ցանկացած բռնի տեղահանման», հայտարարել է Ամերիկայի նախագահը։ Հոկտեմբերի 7-ին Համասի զինյալների ներխուժումից հետո Իսրայելում 1200 մարդ է զոհվել, 250-ը գերեվարվել։ Իսրայելը Համասին ոչնչացնելու նպատակով ռազմական գործողություններ է սկսել Գազայի հատվածում, որտեղ զոհերի թիվը ըստ պաղեստինյան իշխանությունների հասել է 28340-ի, 68000 մարդ վիրավորվել է։